Այս հատվածն էլ դե իրենց հին նասոսն ենք օգտագործում։ Նասոսը վատ չի, հզորությունը սա նորմալ տեղն է, պարզապես տեղ վնասված բաներ ունի փայտերով ֆիքսած, այսինքն օդի բանի դուրս գալու սլիվի բանի տեղերը բան արած է։ Բաքը մետաղական է, սենց երկար։ Իհարկե ես կողմ չեմ, բայց դե ունենք այն ինչ որ ունենք։ Սենց հարմար ֆիլտր դրեցի, որ մաքրելն էլ, տեսեք, թեքություն արել եմ այս կողմ, որ ստե որոշակի շինարարական բաները դեռ էս սենյակում կարգավորվելու է։ Այնպես արեցի, որ աշխատանքն էլ հեշտ լինի, այս կողմի վրա ազատ, այսինքն ստեղ տարածք չգրավի։ Ամերիկանքով, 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 մեջտեղը պարտադիր ամերիկանքով, ավտոմատի և մոզգի, ստեղ նորից ամերիկանք ա, դաչիկ չուներ էս մոզգը, հատուկ դաչիկ դրեցինք, տեսեք, գլխավոր վինտիլ է, ստեղ էլի ամերիկանքով, ստեղ կոմպրեսատորի փչելու տեղով, ստեղից դուրս ա գալի գետնի տակ մտնում արդեն ու գետնի տակից այսքան հատվածն ա մի փոքրիկ երևում, ստեղ բուսականություն առնելու ու ամբողջը արդեն մոնտաժը արած, օրը ուշ ա, հաջորդին կգամ կփորձարկեմ, փորձարկել ենք իրա գլխիկներով կփորձարկենք և կասենք այս գործն էլ ավարտեցինք, այսքան։